Բարի երեկոս, երելի հեռուստադիտողներ։ Դուք դիտում եք Խաչմերուկ հաղորդաշարը, ես Սվետլանա Բոսնոյանը։ Հիշեցնեմ, որ մեր հաղորդումը կարող եք դիտել Digital Antenna-ի 31.6 ալիքով, ինչպես նաև Charter-ի 3-րդ ալիքով։ 2007 թվականի դեկտեմբերի 20-ին, երբ բոլորը ողջ շուկով պատրաստվում էին ամանորյա տոնակատարություններին, Սարգսյանների ընտանիքում տիրում էր բոլորովին այլ տրամադրություն։ Այդ ընտանիքի սիրված դուստր և քույր 17-ամյա Նաթալին Սարգսյանը հեռացավ այս կյանքից, լինելով ապավագրական ընկերությունների խարդախությունների հերթական զոհը։ Քանիսն են արժանացել նման ճակատագրի, քանիսը դեռ հնարավոր է արժանանան, եթե Նաթալինի ընտանիքը չգտնի իր մեջ այն հսկայական ուժը, որ օգնելու է ոչ միայն հաղթահարելու այդ խորին վիշտը, այլ նաև պայքարի ելնելու մի հսկայական ավազակային սիստեմի դեմ։ Այդ օրերին Նաթալինի մասին խոսում էին բոլորը, սակայն ընտանիքի կողմից հիմնադրված բարեգործական ֆոնդի իրականացրած գործունեության շնորհիվ մինչև այսօր Նաթալինի ներկայությունը զգացվում է մեր բոլորի կյանքում։ Նա մեզ հետ է, մեր սրտերում է ապրում Նաթալինը։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր ձեզ հետ տաղավարում է հերոսացած մի կին, Հիլդա Սարգսյանը, մայր, ով ոչ մի վայրկյան չդադարեց իր պայքարը, չհուսահատվեց հանուն իր սիրելի զավակի։ Բարի երեկո Հիլդա, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Շնորհակալ եմ։ Ես տեղյակ եմ, որ օրերս Նաթալինի ծննդյան տարեդարձը պիտի դրանար, և ինձ համար շատ կարևոր է այս զրույցը, այնքանով, որ ես գտնում եմ ինչքան, որ բոլորս ունենք առիթը, չնայած որ շատ խոսվել է և խոսվում է, բայց պիտի բարձրաձայնվի բոլոր այն մարդկանց համար, ովքեր տեղյակ չեն, բոլորը պիտի իմանան։ Եվ կցանկանամ, որ մեզ պատմեք Նաթալինի պատմությունը բոլոր այն մարդկանց համար, ովքեր տեղյակ չեն, որ իմանան և զգուշ լինեն։ Ինչու՞ չէ։ Նաթալինը 14 տարեկանին լուքիմիա իրեն վրա եկավ, հիվանդությունը, ուրեմն ադկետո հիվանդանոցներ անշուշտ սկսանք երթալու, բժիշկներու կացինք, և արդեն ռեմիշնի մեջ էր, այսինքն կոնտրոլի դակ էր։ Հետո 16 տարեկանին քեղեցիկ բրդե իրեն դոնեցինք տարեթարցը, 17 տարեկանին արդեն ետ լուքիմիան վրան եկավ։ Միջած Նաթալինը հայասեր եղած է և AYF-ական երիտասարդուհի եղած է, և միշտ Հայաստան շատ կսիր է, շատ։ Ուրեմն երբ որ այս հիվանդությունը վրան եկավ, ուրեմն անշուշտ ուժաթափ կլաս, և ինձ համար իբր մայր ամենեն կարևոր փամը, որ ամենեն կարևոր փամը ներ, որ ես Նաթալին պետք է համոզեի, որ զորավորը լա, ինչպես զորավոր պիտի լա, ուրեմն Հայաստան պիտի երթանք, Նաթալին եթե գրնաս, պիտի փորձես, պիտի քալես, որով երբ որ այդ քիմոթերապի ստանաս, կդգարացնի քեզի, պիտի զորանաս, որով Հայաստան պիտի երթանք, ուրեմն և ըրինք, չրինք 2005-ին մեկնեցիք Հայաստան կացինք, և Նաթալինին 15-րդ տարեթարցը մենք Հայաստան դոնեցինք։ Ինչ տպավորություններ ունեք հայրենիքից։ Շատ ուրախ էր, մանավանդ Ղարաբաղ շատ սիրեց Նաթալինը, շատ շատ սիրեց, այո, շատ ուրախ էր, միշտ օրը դժգոհ չէր, նույնիսկ այս հիվանդությունը վրան եկած է, և օրը կոմպլեյն չէր ներ ինձի, հրեշտակ էր իմ աղջիկս, և 17 տարեկանի, որ մոտեցավ արդեն, արդեն սկաց սավ ինձի մամ, գիտես լավ չեմ սկար, սո բժիշկներու գերթայինք անշուշտ, լուքիմիան ետ եկած էր, ուրեմն բժիշկները մեզի իսին, պետք է բոմերո տրանսպլանտ ըլա, ձուձը, ողնաձուձը, այո, ուրեմն իմ դղաս Նաթալին եղբայրը բետիկը, ուրեմն պերֆեկտ մեջ, այսինքն չլալիք է չարտին, որ նայիս պերֆեկտ մեջ է Նաթալին։ Իսկանի տարեկան էր այդ ժամանակ եղբայրը։ Բետիկը իր մեջ 4 տարի բզդիկ է, ամսորի մեծ է, Նաթալին իր մեջ 4 տարի բզդիկ է, այո, և ամենան սիրով, շատ վտանգավոր է անշուշտ, ոյ մեկ քորդողություն, որ սենյակը մտնես, չես գիտեր բզդիկ կամ մեծ, չես գիտեր ինչ պիտ բադահի, մինչև բետիկը սավ ես քրոջս պիտի ազադեմ, պիտի օգնեմ, քանի մեջ եմ, ուրեմն քորդողություն ստացավ Նաթալինը բետիկին բոմերոն Thanksgiving-ի վիկենդն էր, և այդ օրվնեք իրեն թիվերը կպարցրանար, բայց ինչ պատահեցավ հիվանդանոցը UCLA-ը, իրեն շատ քիմոթերապի դվին և շատ ռեդիեյշն դվին, որ իրեն լիվերը
մերցուցին աղջիկիս։ Նատալինը լիվրի համար չի գնաց, բոմերո տրանսպլանտի համար գնաց։ Նատալինին լիվրը մերցուցին։ Ուրեմն, երբ որ մերցուցին, պետք է նոր լիվր ստանա, եւ նոր լիվր պատրաստ էր գար։ Ինշուրանսը սիգնան դիլեյ արավ, հետաց մերժեց։ Մերժեց, մերժեց եւ հետացեց։ Եվ եդեվեդեվի, այսինքն նամակներ գղրգեինք, գխոսեինք հերացաներ, նո, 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 ինչու համար շահի համար, իրենց շահին համար, միշտ դինայ գտնեն և ստեմպը գտնեն, որ եթե Նատալինին պամը բադահի կամ ոևը մեկ անցի պամը բադահի, իրենց համար շահի ադիգա։ Ուրեմն, այն ադեն, որ ոչսին մեզի հետացկեցին, California Nurses Association-ին միջոցավ, մենք ոտքի գեցանք և կացինք պրոտեստերինք։ Երբ որ պրոտեստ էինք, աս Սիգնայի անսնախումպը, երբ որ դեսավ մենք նյուզ միդիա, նրսըս, մեր կմյունիտին… Այո, հսկական համայնք ոտք էր կանգնել այդ պահանջարկը։ Այո, շատ ճիշտ ես և շատ շնորհակալ եմ Ադոր համար, որով ինչ որ բադահեցավ մեզի, գբադահի և պիտի բադահի։ Հիմա իմ նպատակս ինչ է, այո, պրոտեստերինք և մեզի օքեյ եկավ, որով ինչու միդիայի առջև էինք, իրենց սև երես հանեցինք, բայց ստացվեց նրանց որոշ ձևով ժամանակ շահել եւ այդ կերպ, այո, նրանք ձգձգելով անընդհատ, անընդհատ վերջ… Նատալին ավելի դգարացավ, իրենց համար ադե իրենց խաղը, խաղ է ասիկա, որով ասիկա մի անգամ չէ, երկու անգամ չէ, ասի իրենց խորձն է, որ միշտ դինային են, ուրեմն Նատալինը երտալով դգարացավ, դգարացավ, բայց ես իբր մայր կգարձեի, որ օքեյ, մեզի օքեյ ասին եւ approve արին, այդ նույն օրը պետք է Նատալինը արդեն լիվերը ստանա, որովհետև 19 տարեկան երիտասարդիմը լիվերը պատրաստ էր Նատալինին համար։ Հետ չէի գիտեր, որ հիվանդանոց մեզի, մեկ կտոր մեզի հիվանդանոց պիտ հասցնեին և նույն գիշեր Նատալինը պիտ մեռնի, լուրջ չունեի։ Այսինքն, ասի գբադահի ամենօր… Վերջին վարկյանը շարունակել եք դուք պայքարը… Այո, այո, մենք մեր աղջիկին շատ ուրախ պահածենք, մենք Նատալինին ուզածները ըրածենք, բայց but unfortunately sen որ նույնիսկ իրեն եղբայրը իրեն կորձողության սենյակը մտավ Նատալին ազատելու համար, բայց եւ դոկտորները միշտ ասած են ինչպես 65% իրեն դված էին չենս, որ Նատալինը գրնա survivor-ը կորձողությունը, որ բոմերո է, բայց insurance company-ները զերո դվին իրեն։ Կարծում եմ, որ ձեր ընտանիքը հերոսաբար է պայքարել, որովհետև նման պատմություններ եղել են և շարունակվել են բավականին երկար, և այս պատմությունը ձեր ընտանիքի համառության շնորհիվ, միահամուռության շնորհիվ հասել է Վաշինգտոն անգամ այս հարցով։ Կխնդրեմ պատմեք, ինչպես ստացվեց, որ գնացիք, ինչ արձագանք եղավ այդ ամենից հետո։ Եվ որ Նատալին մահացավ, ուրեմն ես մեզի լուր եկավ Ջան Էդվարդսեն, որ այդ ադեն ինքը պրեզիդենտի կմասնակցեր, իրեն դիգինի ինձի հերացան հրավ, սավ գուզենք ձեզի հրավիրել և անպայման քու պատմությունդ մեզի պատմես։ Ես ատտեսակ անցմը չեմ, մայրմը չեմ, որ ելնեմ պեմի վրա խոսիմ, բայց աս Նատալինին մահը անչապ ես աղջիկիս կսիրեմ, զավագի ցավը և սերը քեզի գստիպե, որ պեմ ելնես և խոսիս և պայքարիս։ Եվ ելա, եւ կացի Նյու Համշեր, եւ մի քանի նահանգներ կացած եմ, presidential tour-ի մասնակցած եմ իրեն բաս tour-ի մեջը, եւ շատ համեստ անցմը եղած է անցը, եւ ընդանիքը անշուշտ, եւ մեզի գայդ ըրած են, որ ինչ պետք է լա եւ ինչ պետք է ընենք, ուրեմն խոսած եմ ժողովուրդին, որ ես ինչու կպատմեմ իմ պատմությունս, գուզեմ պատմել, որով իմ պատմությունս պիտի գտնվի, նորեն պիտի լա, մինչև որ այդ օրենքը անձնապես չելնենք և չփոխենք, բայց ես առանցինս չեմ կրնարնել, մեկ ցերկով չես կրնարձապել, զու գխնդրեմ հայ ժողովուրդեն, օդար ժողովուրդեն, կարևոր չէ հայ ես, ուրիշ ազգ ես, աս օրենքը, որ գա ըրիսա լա, բոլորին կպատկանի, հիմա նույնիսկ Օբաման նոր օրենքներ, որ հանած է, ադի հետ կապ չունի, կարևոր չէ, երբ որ գաշխատիս, կամպնի համար գաշխատիս և ինշուրանս ունիս աս կամպնի միջոցավ, ըրսալա ըպլայս, ուրեմն գրնա քեզի դինա են է ինշուրանս կամպնի և թուն չես կրնար, ետ իրենց սու չես կրնարնել, ինչպես որ մենք մեր կեսը թուրս վրնդեցին, որով ինչու մեր ինշուրանսը ամուսինիս գողմեն է, բայց կվճարենք, ամեն ամիս կվճարվի, ծրի չէ,
So նույն բանը որ ինձի բադահած է, մեր ընտանիքին բադահած է, պիտի բադահի։ Այդուհանդերձ համար գուզենք մենք միշտ Նատալինին հիշատակը պահել, գուզենք զորավոր մնալ, այո, օրեր ունենք, որ շատ խենթանալիք օրեր է, որ ես գսեմ չեմ գնարթի մնալ այլևս, բայց արդեն Նատալինը որ մեկ հատ հայրմերը ասեմ քեզի, հայրմեր որ ասեմ ինձի գանթարդին։ Եվ Նատալինին աղոթներ, այո, զգում եք։ Այո, ինձի ուժ գուտա եւ ինձի այդիաներ գուտա։ Անակ այդիաներ կա, որ ես միտքես զայրին չի անցած։ Ադորոման աս ֆեշն շոնգն են գիրան համար, որ 22 սքեչ կդան գիրեն սենյակեն։ Ինձի աղոթներ 7 հատ Բայբլ ունի Նատալինը։ Ինչ դուփի մեջ քեղեցիկ խաչերու դեսակները, սուրբերու դեսակները Նատալինը հրեշտակ է։ Օրը կոմպլեյն չի երած աստծաբերուն համար։ Ուրեմն ադուր համար ես ուզեմ իմ աղջիկիս հիշատակը շարունակել, բահել, օգնել, ուրիշ եթե ուրիշ ընտանիք կա, ինձի պես ցավ ունի, թող մոդենան, որով միան ես առանցինս Վաշինգտոն նորեն չեմ գնա երթալ։ Ես 3 անգամ կացել եմ Վաշինգտոն, մինչև կանգրես կացած եմ, իրենց արչեվ Նատալին նկարով նստած եմ եւ խոսած եմ։ Եվ պիտի շարունակեմ։ Եվ վերջապես այն մտածելակերպը, որ եթե ես առողջ եմ, ինձ չի առնչվում այս ամենը, դուրս գա մարդկանց մեջից, որովհետև ոչ մեկս ապահովագրված չենք իրականում նման հիվանդություններից, ոչ մեկիս հարազատները ապահովագրված չեն նման հիվանդությունը, որ չի առնչվելու նրանց, եւ այդ մտածելակերպը, որ եթե այսօր ես առողջ եմ, ինձ չի հուզում, ինձ մի խանգարեք, վերջապես հասարակության մտածելակերպից դուրս պիտի գա։ Ճիշտ է, ճիշտ է։ Ադորոմար պետք է լավ մտածենք, լացի մտածենք, որով ինչ որ ցավը եղած է ինձի, բոլորի մի դլա։ Մեկը թողջիս է, որ ես ինձի պիտի չի բադայադի։ Ես իմ միտքես զայրեն չեր անցներ, որ իմ աղջիկս պիտի հիվանդանա։ Ես 17 տարեկան աղջիկս պիտի հանցնեմ, ասի ինձի միտքես զայրեն չի անցած, բայց ես նույն ադենը ուրիշ ծևնակը մտածեմ, որ հիմա համոզված եմ, որ Նատալինը գիտեմ ուր է, Աստուծոքովն է, եւ հրեշտակս է, եւ ինձի she's guiding me, ուղղությունը, շիդակ ուղղությունը ցցնե, եւ շատ հրաշներ գնե, շատ հրաշներ, ամենը չեմ կարող անշուշտ պատմել, եւ նույնիսկ երազիս մեջ կուքա ինձի մեսեջներ գուտա։ Ահա, դուք նրա ներկայությունը զգում եք, որովհետեւ դուք անընդհատ նրա անունը կենթանի եք պահում, եւ դա մեծ գործ է, դժվար է, ես հասկանում եմ անընդհատ խոսել այդ մասին, բայց դրանով իսկ Նատալինը միշտ մեզ հետ է, եւ Հիլդա, ես ուզում եմ իմանամ հաջորդ քայլը, որ կարող եք անել օրենքի մեջ փոփոխություն անելու, դուք ունեք ուղություն, գիտեք ինչ եք ուզում, ձեզ պետք են մարդիկ, որոնք որ կմիանան, կաջակցեն։ Ինչ ենթադրենք, կան մարդիկ, որ ուզում են միանան ձեզ, ինչպես կարող են ձեզ գտնել, ինչպես կարող են օգնել, ինչ կարելի անել։ Գնան մեզի email-ն info@natalinsarkisyan.com։ Ահա։ Ադի ամենն շիրակ ծևն է։ Ես անշուշտ կպատասխանեմ իրենց եւ գժամատրվում իրենց հետ։ Հիմա ավելի government official-ներ ունի աս խոսքը, որ ով որ մենք հայերուս մեջ որ government-ի ad կորձերով գսպաղվինք, իրենց օգնությունը պետք ունի մեզ, որով ես մայր եմ, ես 23 տարի է դուն գծախեմ, real estate-ություն գնեմ, realtor եմ, բայց ես ածմը չեմ, որ երթամ Washington եւ օրենքներ փոխեմ, բայց մի դինեմ, ստիված եմ, որով ես աղջիկիս խոս տված եմ, երբ որ մահացավ, որ ասած եմ իրեն, որ իրեն legacy-ին, իրեն անունը բոլոր աշխարհը պիտի գիտնա Նատալինի պատմությունը։ So at promise-ը որ ասած եմ, at խոստումը որ տված եմ աղջիկիս, պիտի շարունակեմ։ Ուրեմն ես government official-ներուն, public-ին, հայասքին, երկասարդ սերունդին ամենուն պետք ունենք մենք, որով երբ որ օրենքը որ փոխվի, okay, Polonin midi okne. Հիմա փոխվելեն առաջ, ուրեմն անշուշտ բավական պետք է երթամ Washington, շատ մեծ անցերու հետ, Պաշտոնի անցերու հետ պետք է խոսիմ, եւ արդեն at կորձի վրան եմ արդեն ես։ Բայց երբ որ ժամանակը գա, որ ballot-ի վրա պիտի գրվի եւ vote պետք է լա, երբ որ դեսնեն Arisa La to Natalin's La for no more the line, պետք է ադի գա okay SV։ So մինչեւ ադի SV բոլորի օգնում։ Exactly. Բայց նայր, բոլորի մի դոկնեմ։ Okay, բայց աղջիկս իդ պիտի չվերադառնա։ Բայց իրեն անունով բիդինեմ, արդեն համոզված եմ ես, որ գիտեմ Նատալին ուր է։ Ահա։ Ադե։ Կա արդյոք
պրոֆեսիոնալ մասնագետների իրավաբանների որոշումը, որը ցույց է տվել ճանապարհ, ենթադրենք օրենքը փոխվում է, դեպի ուր է փոխվում, մշակված է արդյոք ինչ որ այլ ընտրանքային տարբերակ, որը ներկայացնում է կառավարություններին, թե դեռևս այդ փուլը չենք ասել։ Չէ՞թեր, չէ՞թեր, կամած կամած։ Այո։ Հիմա as weekend as շապադորը fashion show-ին մի քանի Պաշտոնյաներ։ Պաշտոնյաները պիտի ներկա գտնվին, այսինքն իրենց ինձի կդան, իրենց ինձիսին բուզեն քալ եւ ցեզի honor, honor-ին պատվել, պատվել, պատվել։ Բուզենք պատվել ցեզի, ինձի համար այո, ուրախություն է, հպարտություն է եւ նույն ադենը ցավ է, որով աս ամենը որ գնեմ աղջիկս չի գա։ Հիլդա, պաստորեն ձեր հերոսության շնորհիվ Նատալինի երազանքը իրականացվում է արդեն 6 տարի է եւ դա մեծ գովելի ուրախալի որոշ չափով երկեփաստ է, որովհետեւ այդ ամենը ընդհանուր մեկ նպատակի է ծառայում՝ օգնել մնացածին, ինչպես նաեւ Նատալինին միշտ մեզ հետ պահել։ Ես ուզում եմ իմանալ, ովքեր կանգնեցին ձեր կողքին, ովքեր են օգնում, ինչ հովանավորների օգնությամբ է իրականացվում ամենամյա այդ բավականին մեծ միջոցառումը։ Ամենեն մեծ օգնություն անշուշտ մեր հայ ասկնի, հայ ժողովուրդը, որ մեզի շարունակ մեզի գկաչալերը եւ California Nurses Association-ը ասեմ, շատ մեծ գրնագ է մեզի համար, Consumer Watchdog մեծ գրնագ է, մեր Նատալինին հայ ասկը, AYF-ը, Նատալինը միշտ հավա, ինչպես ասիք քիչ առաջ, որ մեզի ինքը հայասեր եղած է Նատալինը, so մեր եկեղեցիները մեզի գրնակ եղած են, որով մենք հավատացյալ ենք, ուրիշ ինչ ասեմ քեզի, եւ գուզենք ավելի անցեր ընտանիքներ մեզի մոդենան, որով նորեն ասեմ, առանցինս ես չեմ գնարաս մեծ կորզանել, չեմ գնար առանցինս անել, բան մնե որ ինձ մեզ շատ շատ մեծ բան մնե եւ ինշուրանսներու թեմա ասի գա մեծ է, բայց միդինեմ։ Հիլդա, միջոցառումից հասույթը, որը ունենում է, ունենում եք, ֆոնդը ունենում է ավելի ճիշտ, տրամադրվում է 3 ուղություններով ուսանողների, խոհարարական դպրոցի, fashion դպրոցի եւ նաեւ medical։ Ահա, medical։ Ինչու եք ընտրել հենց այդ 3 ուղությունները։ Fashion school, որով Նատալին արդեն fashion school դի դերտար եւ ճշպախտապար չի գրծավ, ջաշի culinary, Նատալինը շատ կսիրեր հուրասեր է, շատ ջաշ կսիրե եփել, սեղան շտկել, medical, nursing, doctor, մեկ որոշեցինք իբր ընդանիք, երբ որ Նատալին մահացավ, որով աչափ հիվանդանոցներ որ կացած են, աս նրսերը շատ կբայկարին եւ քիչ են նրսերը, ամեն մեկ patient-ի համար ամեն մեկ 4 patient-ի համար մեկ հատ nurse կա։ So, եթե մեկ կրնակ զիկ կումարոմը քաչալել էր այդ աշակերտությունը, երիտասարդությունը, ինչու՞ չէ, Նատալինին հոգվուն համար ուրիշները գոգտվին եւ գազադվին։ Իսկ հետաքրքիր է, քանի հակոստ է արդեն Նատալինի գծագրած, որ արդեն կյանքի են կոչվել դիզայներների կողմից։ Շապադորը 6 հատ պիտի լա, 6-րդը։ Այո, Palace of Beverly Hills, ինքը celebrity designer է, եւ պիտի դեսնվի գինեն հետը, շատ ջող երդասարտ մնե, ուրախ եւ ամեն տարի ամեն անսիրով Նատալինին նգարը գծեցնեմ սքեչի իրեն, գզադենք, արդեն ինքը live գբերե։ Ահա։ Պաստորեն, ամեն տարի ցուցադրվում է մեկ հագուստ Նատալինի կողմից գծագրված։ Այո, այո։ Կարծում եմ, որ բոլոր ներկաներին այդ օրը հիանալի միջոցառում է սպասվում, որովհետև ընդհանուր մեկ գործի համար է, շատ կարևոր գործի համար է եւ ես միայն կարող եմ ասել հարգանքի խոսքերը ձեր բռնած գործին, ինչպես ասում են, եւ ուժ ու համբերություն, որ հասնենք նպատակին եւ կարծում եմ բոլորով միասին պետք է այս գործի կողքին լինենք, որովհետեւ բոլորիս համար շատ-շատ կարեւոր, բոլորիս համար առնչվող եւ սրտին հարազատ ինչ որ պատմություն է դարձավ Նատալինի պատմությունը։ Շնորհակալ եմ, Հիլդա։ Thank you, շատ շնորհակալ եմ ձեզ։ Thank you։ Սիրելի հեռուստադիտողներ, դիտենք մի փոքր տեսանյութ, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը, սակայն արդեն Սուպեր Սակոյի հետ։ This is the dreams of a teenage girl who died 6 years ago are becoming a reality
thanks to her family. So this is something you've been working on. Yeah, and Steve, you probably remember when this was happening. I do, guys, yes. Covered it. It was a national story, a very big story. So they lost their daughter to leukemia, and after waging a high profitable battle with an insurance company, high profile rather, the local family continues to fight for changes in our healthcare system, and they're also doing something where they can keep their daughter's memory alive. This December, it'll be 6 years since Nataline Sarkeesian's death. She left me with so much energy, so much happiness. It isn't easy. You feel like it's the end of the world. It's a struggle. You know what we were gonna give her for her 17th birthday? A brand new white car. But what did we end up giving her? A white coffin. But the Sarkeesians promised themselves they wouldn't let Nataline's death be in vain. I always say my cause is your cause, is because whatever happened to our family, it could happen to everyone. When Nataline was 14, she was diagnosed with leukemia. After rounds of chemotherapy and bone marrow transplant from her brother, the doctors insisted Nataline's only hope to live was a liver transplant. But that's when the family says Cigna, the insurance purchased through her father's work, first delayed, then denied the surgery. Twice, calling it too experimental. If they had given her that liver, Nataline had a chance, 65% chance to live. The doctors gave her 65% chance to live. The insurance company gave her zero. The Sarkeesians fought hard. They wouldn't take no for an answer, and they certainly weren't ready to say goodbye. Their fight gained national attention. The California Nurses Association even took up the cause, and supporters staged a number of rallies. With all of the negative attention and pressure, the insurance company reversed its decision. Cigna just approved us. But unfortunately, it was just too late. Nataline died that very same day. She was 17. She is my angel. She is guiding me. For the past several years, the Sarkeesians spend the year working towards a big event. For one special night dedicated in their daughter's honor, Nataline's fashion legacy. Her dream was to go to fashion school. When she passed away, we found 22 sketches in her room, and they were signed. And we decided around her birthday, which is July 10, let's do something as a family. And so every year, celebrity designer Paula Tu brings one of Nataline's sketches to life. The last dress in the show is Nataline's creation. Saturday will be the 6th annual fashion show. The whole event is bittersweet for me as a mom, but there's a lot of energy, a lot of excitement, and it's just an incredible event. Բարի երեկոսակ, հո։ Բարի երեկոս, Վետլանա։ Սկսենք ամենակարևոր հարցից, կարծում եմ, ինչը միացրեց ձեզ Սարգսյանների ընտանիքի հետ, ինչպես սկսեցիք համագործակցել։ Պատմությունը մի քիչ երկար է, բայց ամենակարևոր մասերը նշեմ։ Առաջինը գրավեց, որ իրանք հայ ընտանիք են, փորձում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում փոխեն շատ մի կարևոր օրենք, որը կապված է առողջության ապահովագրության համար, որը երբ որ փոխվի, շատ լավ կլինի միլիոնավոր ընտանիքների համար, միլիոնավոր ընտանիքների կյանք կփրկվի այս օրենքը փոխելու, ARISA law-ն կոչվում, դա մանրամասն չեմ ուզում հիմա մտնեմ այդ պատմության մեջ, բայց իրանց ընտանիքի պատմությունը ինձ գրավել։ Եվ այդ օրենքը կարծես ամենախարդախություններով լի դաշտն է, ճիշտ է, առողջապահական ապահովագրությունը։ Այո։ Հայտնի է, որը գրած է շատ մանր տառերով ամեն ինչի մեջ, որ յուրաքանչյուր մարդը դա չի նկատում, այսինքն ապահովագրության գնելու վախտ, բայց երբ որ պահը գալիս է, որ արդեն կյանքը վտանգի մեջ է եւ պետք է այդ վախտ հասկանում ես, ոնց որ սարսափելի բան է, չեմ կարևորությունը իհարկե միշտ վտանգը գիտակցում ես միայն այն ժամանակ, երբ որ այն վրա է հասնում, եւ շատ շատերին երկար ժամանակ մինչեւ Նատալինի պատմությունը թվում էր, թե նրանք ապահով են այդ ապահովագրական ընկերության ձեռքերում եւ այլն, սակայն այս ամեն պատմությունից հետո բոլորը մի պահ կանգ առան եւ կարծես գիտակցեցին, որ
միշտ չի, որ երբ վճարում ես ապավագրության համար, դու ապավագրված ես իրականում։ Հենց էդ էր ինձ գրավել, որ միանամ իրանց բարեգործական կազմակերպությանը, հոգով ես սրտով, եւ մենակ ես չէ, իմ ընտանիքի անդամները եւ իմ ընկերները, երաժշտական աշխարհի, թե անձնական ընկերներ, բոլորս միացել ենք, բոլորս կոչ ենք անում, բոլոր մեր հայերին, որ միանան մեզ, որովհետև էսի ոչ մի շահ մենք չունենք, մեր միակ շահը այն է, որ աշխարհով մեկ տարածվի մեր վիշտը եւ փորձենք փոխել այս օրենքը եւ իրանց էգոիստությունը, որ չեն ուզում մի քանի հազար դոլարի խնդիրը, որ մի երեխու կյանքը կարար փրկեր։ Այդ նրբություններն է, որ ինձ դրդեց այս քայլին դիմելը։ Իսկ երբ առաջին անգամ լսեցիք այս պատմության մասին եւ տեղակտեմ, որ տարիներ շարունակ արդեն համագործակցում եք, այս ընտանիքի կողքին եք, ինչքան ժամանակ է, որ ես արդեն 4 տարին է ես մասնակցում եմ Նաթալին Սարգսյանի Foundation-ի fashion show-ին։ Եվ բացի fashion show-ից իրանց բոլոր առիթներին, ինչ որ կապված է կազմակերպության հետ, իրանց բարեգործական, արդեն 4 տարին է ես ինտերնետով տեղեկաց, ընկերս էր, որ ինձ տեղեկացրեց, բայց ինտերնետով մանրամասն ավելի ես փորփրեցի, որ տեսնեմ ինչի համար է, ինչի համար է, հա, եւ ինձ շատ գրավեց այդ իրանց այդ պահերը, իրանց վիշտը, որ տես, այսինքն եթե դուք տեսանյութը նայեք YouTube-ի կայքում, տենց մարդ չկա, եթե չփշաքաղվի կամ աչկերը չլցվի այդ պատմությունը լսելուց եւ տեսնելուց հետո։ Համաձայն եմ ձեզ հետ, Սաքո, քանի որ ես ինքս, քանի որ նոր եմ այս երկրում, հերավոր Հայաստանում այս պատմության մասին դեռ շատ քչերն են տեղյակ, բայց երբ եկա, իմացա, առաջին իսկ արձագանքս այն էր, որ պիտի ամեն անգամ բարձրաձայնվի եւ այս գործը, դա շատ կարեւոր մի գործ է, որովհետեւ քանի խոսվում է այդ մասին, քանի պայքարը շարունակվում է, դեռ հնարավոր է շատ ու շատ մարդկանց հնարավոր լինի դեռ օգնել։ Այդ է կարևորը։ 4 տարի առաջ, որ ես նոր նվիրվեցի այս ընկերությանը, բայց 2.5 տարի առաջ ինքս դարա հայր եւ ունեմ դուստր, հիմա ոնց որ մտածում եմ, էդի կարար իմ ընտանիքի հետ կապված ներ այդ նույն պատմությունը, գիտակցություն, այո, իհարկե, ավելի լավ է մարդ ինքը հեռանաս այս աշխարհից, քանս թե տենաս քո դուստրը կամ քո կեսը տենց տանջվում է, իսկ մի հատ չնչին, մի հատ գործողություն, որ իրանք պետք է անեն, իր առողջության ապահովագրությունի հետ կապված խոսքը, որը իրանք պարտականությունն էր, հա, իսկ բժիշկներն էլ 65% շանս էին տվել, որ այդ գործողությունից կարա իր կյանքը փրկվի Նաթալինի։ Հենց այդ էր, որ ինձ ոչ թե, այսինքն, սենց բարի բաներով եմ ես, այլ մեջս համ ջղայնություն է եղել, որ ես միացել եմ իրան, հա, համ արդարության պահան, համ էսի հենց բանա, որ ազգով պետք է միանանք, էլի, էս ընդհանուր նախաձեռնության, այո, համաձայն եմ ձեզ հետ։ Սաքո Փաստորեն, այսօր արդեն 6-րդ տարին է, որ Նաթալինի երազանքը ձեր նման մարդկանց շնորհիվ, նրա մոր ընտանիքի շնորհիվ, որ այդպիսի մեծ պայքարով, համառությամբ շարունակում է, մեծ ջանքեր է դնում, որ Նաթալինի երազանքը ի կատար է ածվում եւ ամեն տարի բոլորով միասին հիշատակում են, հիշում են եւ գեղեցիկ մի աղջիկական երազանք իրականանում է, եւ ահա այս տարի դարձյալ տեղի ունենալու այդ միջոցառումը։ Շատ ես ուրախ եմ դրա համար, որովհետեւ դա պարբերական է, որովհետեւ շարունակական է եւ շատ գովելի է։ Պատմեք, խնդրում եմ, ինչ է տեղի ունենալու այս տարի։ Մի փոքր պատմեմ Նաթալինի մասին։ Ես Նաթալինին անձամբ չեմ ճանաչել, բայց շփվելով իր ընտանիքի հետ ու այսքան տեղեկացված լինելով իր մասին, ես սենց եմ զգում, որ ես իր հետ եմ մեծացել, հասկանում ես, եւ իրանց տունը գնալուց միշտ իր հոգին միշտ ներկա է մեր հետ, ամեն խնջույքներին, ամեն հավաքույտներին։ Նաթալինի երազանքները, որ ինքը fashion designer դառնար ու գնար fashion college, որ սովորի designing, եւ ինքը 10, եթե չեմ սխալվում, 10 քանի հատ, 12 հատ
20 Չէ, 20 հա, 22 հատ ինքը սքեթչեր էր արել, շորերի դիզայներ էր արել, իր գրքույկի մեջ նկարել էր եւ ստորագրել էր այդ շորերը եւ իր հեռանալուց հետո Մայրը Հիլդան այդ այդիա հա սքեթչերը տեսավ եւ ես միտքը ես այդիան ես ամեն ինչը դրանից սկսեց դրա շուրջ ամեն ինչ հավաքվել որ ամեն ինչը անեն որ մենք այսինքն ես foundation-ի համար շատ գումարներ են ծախսվում որ մենք այս ամեն ինչը կարանանք իրականացնենք եւ այս տոմսերը որ վաճառում ենք մենք դա շատ չնչին մասը որ այդ հենց այդ գումարն էլ վերցնում ենք եւ տալիս ենք ուրիշ աշակերտներին որ նույն երազանքը ունեն համ դառնան շեֆ պովեր համ դառնան դիզայներ մենք սկոլարշիփեր ենք տալիս որ իրանց մեր foundation-ի կողմից։ Ես մեր եմ ասում, ես անձամբ իմը չի, բայց ես շատ հոգեպես ցենց նվիրված եմ։ Այդ օրը ուրեմն տեղի է լինելու հուլիսի 13-ին, Calabasas-ի Mercedes-Benz dealer-ի սերվիսում, ժամը 7:30 երեկոյան։ Տեղեկությունների համար կարող եք բոլորը գնալ Natalin Sarkisyan .com հասցեն կամ itsmyseat.com տոմսերը գնելու համար լինելու են մեր հոստը Channel 11-ից Արաքսիա Կարապետյանը մեր հայտնի եւ գեղեցկուհին մեր պարտանքը Արաքսիա Կարապետյանը լինելու Red Carpet-ը հոստանելու Մարիա Քոզեթը եւ ցուցադրվելու են տարբեր դիզայներների շորեր եւ լոգոս գեստեր ամառային համտղամարդկանց Tafreshi line-ը, Sarin Marie, Arca եւ Ulla Swimwear line-ը այդ օրը ցուցադրվելու են եւ Natalini եւս մի sketch, որ կարվել է հատուկ այդ երեկոյի համար։ Օրվա բումը լինելու է հենց այդ։ Օրվա բումը լինելու է հենց այդ։ Ես ինքս նվիրելու եմ մի քանի երգով հանդեսում գալու եւ իմ ընկերս Սուրոն իրար հետ երգելու ենք Սուրոնը անելու եւ երեկոն երաժշտությունը բարձր տրամադրությունը DJ Davon-ն ալինելու ապահովվել է DJ Davon, DJ Davon շատ լավ երեկո ալինելու ովքեր որ սիրում են մեզ մեր երգերը կամ սիրում են ընդհանուր fashion աշխարհը զգեստերի, լոգազգեստերի կամ այդ խնջույքները, այդ հավաքույթը։ Այո։ Ես ոչ թե խնդրում, այլ կոչում եմ, որ բոլորը միանանք մեզ։ Իհարկե։ Որովհետեւ սպասվում է արդեն շատ հետաքրքիր երեկո։ Շատ հետաքրքիր երեկո։ Երեկոյի մանրամասն արդեն Հիլդան բացատրեց առաջին մասը այս հարցազրույցի։ Չգիտեմ, այս 4 տարին ես ասենց ամբողջ տարին կարծես թե անհամբեր սպասում եմ եւ պիտի ես օրը գա, որ այո։ Շատ հավեսով անցնի։ Կարծում եմ, որ բոլորս այնտեղ ենք լինելու, մեր հերոստատի տողները նույնպես անպայման ներկա գտնվեք, որովհետեւ սա ոչ միայն հիշատակման օր է, սա Natalin-ին եւս մեկ անգամ մեր կողքին զգալու հիանալի հնարավորություն է։ Իր կյանքը, իր երազանքը տոնելու օրը։ Այո։ Սվետլանա։ Շնորհակալ եմ շատ Սակո զրույցի համար եւ կիսվելու համար քո բոլոր զգացողություններով, որովհետեւ սա եւս մեկ հնարավորություն էր քեզ ամենևին այլ կողմից ճանաչելու, որովհետեւ իրականում սուպեր Սակոն շատ սուպեր սիրտ ունի։ Շնորհակալ եմ ես այս շանսի համար։ Շնորհակալ եմ հաջողություն։ Հաջողություն։ Սիրելի հեռուստադիտողներ, այսքանով մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, սակայն կցանկանամ նշել ուշադիր եղեք, երբ գործ ունեք ապահովագրական ընկերությունների հետ եւ առողջ եղեք։ Մինչ նոր հանդիպում, հաջողություն։